Այս երկրի մեջ դիրող շատ մեծ սուդ մգա, գրնամսել ազգային սուդ մնա ադիկա Թուրքիո մեջ, Թուրքիո Հանրապետության հաշվին, և հրանդ որով է դեղ այդ սուդը պացահայդելու թի մեծ, այդ էլ իր իսպանության բատճարը եղավ, հրանդ իսպանության միակ բատճարը, Պետության կողմէ յուրացված, ընդունված և քարոզված սուդը բարձելն էր։ Թուրքական ինքնությունը, որովհետև հիմնված է այդ սուդի վրա, այստեղ թուրքական ինքնություն, որ գսեմ, հանրապետական Թուրքիո գերդած ինքնության մասին է խոսքը, այդ գերդումը կայացած է հայոց ցեղասպանության վրա և ոչրակորձի հոգեպանությամբ Պետությունը միշտ ուրացած է իր կորձած ոճիրը, հրանտը, որ այդ ոճիրը շատ կենդանի փաստերով ներկայացուց, ինքը օրինակ բերելով, իր ընտանիքը օրինակ բերելով, շատ իրավացի, շատ հավաստի գերբով ներկայացուց, Պետության բնականաբար կարևորագույն թշնամին դարձավ։ Հրանտը միշտ գիտեր, որ իր ռազմը վտանգավոր կորցմն է, բայց նաև գիտեր, որ իր ռազմը իր ուսերուն թրված բարդականությունն է։ Ոչ մեկը թրած էր այդ բարդականությունը անոր ուսերուն, ան իր գիտակցությունով այդ պատասխանատվությունը ստեղծած էր և իր ուսերուն փերծած։ Հետևաբար Հրանտը ամեն դժվարության իքին պիտի շարունակեր իր երթը և շարունակեց արդեն, բայց քալով Հրանտը արդյոք մերթնդմերթ վախծավ, այո վախծավ, և այդ վախը ինձ է փայզնեց անգամը, շատ բացասիրտ, բացահայտ կերպով, ասաց որ Բագրատ, ես իմ կյանքես բնավ խուսափողը չեմ, բայց վերջին անգամ որդուս վրա ինձ սպառնացան, ասին որ որդու թիակը պիտի գտնաս այսինչ տեղը, այդ բացատրած տեղերին իրավացի էր, այդտեղ նախամես քանի հոգիներու թիակը գտնվեցավ, Իզմիթի, Սապանջայի երանգյունը բացատրեցին, որ իսկապես նախամեսալ քանի հոգիներ այդտեղ հայտնաբերված էին սպանդված ձևով։ Հետևաբար այդ որ լսեցի շատ վախծա, ասավ զավակներուս վրա վախծա, բայց ըներիք բան չունի մսավ, այսինքն չեմ գնար ետ գնալ, մի կուցե զավակներս թուրս խրգեմ ինչն եմ, ադոր դադամցումին մեջն եմ ասավ, այդ սպարնալիքով իսկապես վախծա, մինչև այսօր ինձ ուղյալ սպարնալիք էին, բնավ հոգս չեր, բայց եթե զավգիս գլխում պամը բադահի, ես այդ պերը չեմ գրնար դանիլ, ասիկա ինձ էդ Հրանտը սրծավ օրեն պաժնած էր, գիսած էր, խոսած էինք այս մասին Ագոսի խմպակրադան մեջ, ես անհատեն դագավին Ագոսի աշխատող չէի, բայց Հրանտի էդ ընկերներ էինք, մեկ-մեկ թուրսենալ կրություններով կաչակցեի Ագոսին, Հրանտը մերթմերթ ինձ մեկ կրություններ կբանջեր որոշ նիտերու շուրջ, և ես կկրեի, մեր ընկերությունը բավական կիներ, բայց Ագոսի մեջ իմ աշխատությունը Հրանտի Մահեին հետ կսկսավ խմպակրադան մեջ աշխատությունս։ Գիտեի, որ ընդվզումը պիտի ըլլար, այդ ընդվզումը անմիջապես բադահեցավ արդեն ոճիրեն, անմիջապես էլ հաջորդող քանի մի ժամերու ընթացքին մոտ 10,000 մարդիկ հավաքվեցան Թաքսիմի հրապարակը, և Թաքսիմեն մինչև Ագոսի խմպակրադուն մոտավորապես 1.5 կիլոմետրի ճամփա մնա դիգա, վանգարկումներով եկան, կորալով, որ բոլորս հայ ենք, բոլորս Հրանտինք ենք, առաջին անգամ այդ օր հնչեց այդ վանգարկումը, այդ անգամ ինձ համար զարմանալի երևույթ էր, չէի սպասեր, բայց արդեն 2-3 օր վերջը, երբ որ մահվան թափորը կազմվեցավ, հուղարգավորության թաղման թափորը, այդ թափորը Թուրքիո պատմության մեջ միգուցե աննախադեպ է, հայրս անգամ ասաց էր, որ այս պատմությունը ես Ատաթուրքի թաղման օրը անգամ չէի լսած, թեև ինք այդ ժամանակ բզդիկ էր հայրս, բայց կոնե ավելի մոդեն վգան էր և պախտադություն ռամսավը այդ օրիսկ այդպիսի պան չեր եղաց, անդիկա աննախադեպ բորդկում մներ, որովհետև համայն Թուրքիո հասարակությունը գիտեր, որ Հրանտի սպանությունը անարդարություն մնե, անշուշտ որ ջնշված ինքնություններ են, արհամարված ինքնություններ են, բայց այդտեղ հստակ թասավորումը ունելը կարելի չէր, ամեն տեսակ հատված կար, ժողովրդի ամեն տեսակ հատված կար, նախ և առաջ նշենք, որ այդ բազմությունը, որ գենտատրվիտը 200,000-ի շուրջ էր, 200,000-ի մեջ հավանաբար հայերը շատ փոքր թիվ կգազմեին, այդ հստակ է, այդ թափորի մեջ կային
Kürder, Aytaporin Meçgayin Türker, Aytaporin Meçgayin İslamatsvas Hayır, Aytaporin Meçgayin Nayev Çerkezner, Lazer, Asoriner, Gam, Aysir Dizan Azan Cehovurtneren Martik. Միկուցը եթե չգային միայն ազգայինները չգային, ազգայնամոլները չգային, թուրք ֆաշիստները չգային միկուցը, անգետուրս հասարակությունը ծնցվեցավ որովհետև։ Եթե Թափորը 2000-ը էր, ես պիտի գտնանուսան, որ այս երկրի մեջ այդ թաղման համտեսին իր հերաշտա էկրաններում դիմաց մասնակցողներուն, սրտած մասնակցողներուն, եթե Իստանբուլ ավրեին հոն ըլլալ ուզողներուն թիվը միլիոններով պետք է բացադրել, որովհետև այդ օրերու պայմաններով բոլոր նրանու գործակալություններն հրանտի անմեղության մասին խոսեցան, պատմեցին, թե հրանտը ինչպես ժողովուրդներու բարեկամն է, պատմության իրողությունը քննելով հանդերձ, որևէ ժողովուրդը մեղադրող չէ, բոլոր ժողովուրդներու բարեկամ է, անիկա թուրք ժողովուրդին է բարեկամ է, պարզապես անիկա այս ոճիրը հրաբարագել և այս ոճին պատճառավալ արդարություն պահանջել ուզող քորձիչ մներ։ Մինակ ազգայնական շրջանակներ սելով որոշ խմպագիմը բիդակավորելը ես ճիշտ չեմ գտնար, հրանտին ըսպանության դանող համագարկը նախ և առաջ պետական համագարկ էր։ Հրանտը առաջին անգամ մեղավոր հրճագող և թիրախ ցույց տվողը այս երկրի ըսպայագույնի նախակահությունն է, ըսպայագույնի նախակահության հրահանքով է, որ Հրանտը հրճագվեցավ Թուրքիոյ ժողովրդի թշնամին, թրքության թշնամին, հետո թադական համակարգը բնավ անմեղ չէ այս գործին մեջ։ Բոլորովին ես համոզված եմ, որ Էրգենեկոն են անպաստանված մարդիկ Հրանտի ոճիրին մեջ կարևոր թերագադարություն ունեցած են, արդեն այս երկրի մեջ շատ երկար դարիները ի վեր ընդունված երևույթ մնե խորունգ բեդություն գոչված բանը, այսինքն բեդությունը, որ օրինավոր բեդության գողքին գործե իր աստիճանակարգով, ունի իր աստիճանակարգը և բետական լծակներեն ալ գոգտվի, բետության կարողություններեն ալ գոգտվի, այդ մեկը կկոչվի խորունգ բետություն և կարծես թե ավելի կարևոր թերագադարն է, ավելի փնորոշող թերագադարն է երկրի ընթացքին և Էրգենեկոնն ուրեմն վերակրվեցավ այդ խորունգ բետության մեկ կազմակերպության, որ ինձ համար շատ հավաստի երևույթ է, անշուշտ որ փաստերը ես չունիմ, իսկ իրավական համագարկ արդեն այդ փաստերը հայտնաբերելու նպատակալ չուներ, անոր համար է, որ ոճիրի թադավարության առաջին փուլը ավարտեցավ հետևյալ հաստատումով, թադագազմը հայտարարեց, թե այս մեկը գազմագերբյալ ոճիրմն է, մենք համոզված ենք, որ այդպես է, բայց չենք հաջողած գազմագերբությունը հայտնաբերել։ Այս չենք հաջողած գազմագերբությունը հայտնաբերելուն փուն նշանակությունը, փուն իմաստը այն է, որ այդ ժամանակ բազմաթիվ պետական պաշտոնյաներ չէին գրծած հարցակնդվիլ։ Այսօր ահա այդ պաշտոնյաները, պետական պաշտոնյաները, բարձրաստիճան ոստիկանաբետներ կամ զինվորականներ գտածվին, հետևաբար այսօր գազմակերպվածությունը շատ ավելի հստակ է։ Քիչ առաջ իմ նշած խորունգ պետությունը իրականության մեջ իր մտայնությամբ թե մեր իսլամական համոզումներով լեցուն կառավարության մը գազմվելուն, հետևաբար անոնք բավական խոչընդոտել ուզած էին Էրդողանի գուսակցության իշխանության քալը, եթե իշխանության քալը չգրցան արգիլել, քոնե այս անգամ աշխատանքը խատարել ուզեցին, ադորամարձանացան միջոցներու թիմեցին, բայց Էրդողան խելացի գտնվեցավ իրենց զենքերը իրենց ցերքեն վերցնելու։ Այդ ժամանակ ուրեմն Էրգենեկոնը և Էրդողանը հագարակ թիրքերու մեջ էին, բայց ժամանակի ընթացքին, երբ որ Էրդողան հաջողեցավ անոնք զինաթափ ընել, այս անգամ անոնց թափած զենքերով ինքը զինվեցավ, այնուհետև Էրդողանը բեդության թեմ վտանգավոր դարմնալով գծի դեր, այսօր Էրդողանը ինքը բեդություն է, այդ հաջողությունն է, որ այսօր այլևս իր քորձի ընկերները, այս ճամփուն միասին ելած ընկերները սկսած է մակրակորձել, Գյուլենի համայնքը այդպես հաջողած է մակրակորձելու գյուլենականները, և հիմա ինք արդեն պետություն կնշանակե, մինչդեռ 2002 թվականին, երբ որ ինք կառավարություն կազմելու իրավունք
unecav ndrutyunneru hetavankov dagavin bedutyuncher dagavin ink intimatri sharjumner այդ ընդդիմադրի շարժում հասկացողությունը շարունակվեցավ առաջին միկուցե 7-8 տարիներուն, բայց հետս հետ է, որ կան որ հաջողեցավ իր դիմացինները զինաթափնել, այդ զենքերը ինք ստանցնեց և ինք դարձավ բեդություն։ Արդարություն և զարգացում գուսակցության վերին խավը միկուցե այս բոլորեն դեղյակ չէր, բայց այսօր գուլանական ըսվելով մեզի ներգայացված բոլոր անպաստանյանները այնադեն իրենց մարդիկն էին, որովհետև գուլանական շարժումը իրենց զորակցությունը գվայլեր, այդ մարդիկը իրենց շնորհիվ այդ պաշտոններուն եկան։ Հետևաբար այսօր խապկանք մնա, ասել թե մենք չերինք գուլանականները էին, որովհետև գուլանականներն ալ իրենք էին արդեն, մեկը մյուսեն դարանչադել կարելի չէր այդ տարիներուն։ Հետևաբար ոչ իրեն վերջի, ճիշտ այս մարդոց համար, որ իրավապաշտպանները, փաստաբանները մատնացույց կնեին, գսեին ասել պետք է հարցակնդվի, այս պաշտոնյանը պետք է հարցակնդվի, կառավարությունը անոնց բոլորն ալ խնայեց, ոչ մեկը հանձնեց թադավարության, թադարանին չհանձնեց անոնք, թադարանները պահանջեցին, որ արդոնեցեք, որ հարցակննենք, որովհետև պետական պաշտոնյաները, փաստաստիճան պետական պաշտոնյաները թադավարությունը կառավարության թույլտվությունով կարելի է, այդ թույլտվությունը դարիներով չդվին։ Հիմա, որ իրենք Գյուլենի համայնքին այդ խնդիր ունին, որոշ ոստիկաններ կամ զինվորներ կներկայացնեն ասելով, որ ասոնք Գյուլենականն արդեն ոչ իրին պատասխանատուն ասոնք են, բայց ամբողջ այդ համագարկը պատասխանատու էր, այսինքն Թուրքիո փանակը, Թուրքիո ոչ զինվորական քաղաքական համագարկը, բոլորն ալ պատասխանատու էին ոչ իրին մեջ։ Այդպիսի մի մեխանիզմ կա, որ այս երկրի մեջ այս տեսակի ոճիրները աղյուս առ աղյուս կհյուսվին, քայլ առ քայլ կընտանա այս գործընթացը, նախ մեկը իր թերթին մեջ մեկումը մատնացույց կնե, հետո այդ մատնացույցը ռազմին վրա ուրիշ մեկը թադական գործողության կթիմե, թադական գործողությունը արդարության ինչը լալի քիտնալով, ճիշտին որը լալի քիտնալով հանդերձ սխալ որոշում կգայացնե, և այսպեսով այդ կգազմվի այնպիսի համագարկը, որ մեկունակը մնա ադրջանակը դրակել։ Այս դեպքի մեջ է եղած այդ է, այստեղ մեդիան, թադական համագարկը, պետական պաշտոնեությունը, ամենը ձևով իրարու կգործակցին, մեկը մյուսին մատնացույց կնե, մեկը մյուսին, և հետս հետ է կհասնի խնդիրը մինչև վերջին 17 տարեկան պատանի, որս հետ է ես իմանալով, որ այս մարդը թուրքի թշնամի է, թուրքերուն հայոյած է, եսակացի բանջեցի։ Իրենք կպատրաստեն այդ միջավայրը, ոչ երբեք, երբեք, ներգա հանքրվանին, երբեք, որովհետև քիչ առաջ, որ զրույցի սկսած ժամանակս ինք, Հրանտի այդ քայլը այս երկրի հիմնակարը դեղեն խախտելու փորձ ուներ, իրենք ադիկակիդեն, հետևաբար առերեսվելու փնավ նպատակ չունին, այստեղ առերեսումը գլլա միայն այն գազմերով, որոնք արդեն մարդկային արժեքները, միջազգային, համաշխարային, համամարդկային արդարության կաղապարը յուրացուցած կլլան, և խնդիրներն այս չապանիշով գնային մենակ, ոչ թե պետական կամ ազգային ոև է սահմանումով։ Ոչ մեկ թրական հույս կամ ագնգալություն կամ դպավորություն թողած են, որովհետև մենք գիտենք, որ նման քաղաքական ոճիրներու յուրաքանչյուրեն ետք միշտ այդ օրվա վարչապետները կամ ներքին գործոց նախարարները նման ելույթներ ունեցած են, ասած են, որ սա մեզի համար բացվող խնդիր է, մենք մինչև ուր որ հասնի պիտի հետապնդենք այս խնդիրը, պիտի լուսաբանենք, ասիկա Ավդիիպեկչին ըսպաննվազատեն նա ըսվեցավ, ուր Մումջուն ըսպաննվազատեն նա ըսվեցավ, ասենք բոլոր նա Հրանտի նման կարևոր լրագրողներ էին, որոնք իրենց կրություններով ժողովրդի մեջ որոշ ազդեցություն կրնային գոյացնել, և նման ոճիրներու զոհքացին, այդ բոլորի ժամանակա միշտ պետական կառավարության շրջանակները այս ելույթները ունեցան, Էրդողանինը տարբեր չէր, Էրդողանը ցավակցելու համար այցելեց Հրանտի դունը, Հրանտի ընտանիքի դունը այցելեց, ընտանիքին համար հավանաբար ամենադժվար բանն էր, որովհետև մերժել կարելի չէր, իսկ ընդունելու համար սիրտ կուզեր։
Hedef apar gerpek anor hoskerun mıdır mutyan ay toral çem havadas ay soral çem havadas sats. Vorov edev ait polorin yedin ergenekonin nuyn hadvazi mehkı tursiye gav. Nakin zimvoraganlere gıpaganar ait kımpagı yev kanim hadal voç zimvoragan korzicnere. Barzı vetsav vor te hıranti ispanutyan te Vartabet Santoro'yu ıspanlıyan yevde ait zirve hıradarakçadan Kristonya Karozikleri ıspanlıyan yedin nüyün gazmeru açıkadutyunu da. Anşişt voç rakorsuna rağmen de darpereyin. Bayt gazmager butyan meç soskali haraperutyun mu gar? İrarut tıpçok ahakin mastingler gar. Bayt tadagan hamagarkı ıntmiş merkez ait tadarı miyatsın el. Այս առումով առաջարկներ եղավ, նույն մարդիկը գմեղատրվին, պետք է միասին կնարգվի, բայց ուզեցին միշտ անչատ թողլամ մեմ մեկը։ Ոչ, տադեր ինչ եմ գնում, նախորդ տադական նիստին, ամեն տադավարության օր, նախքան տադական նիստը սկսի, տադարանի տրան առջև ժողովուրդ կհավաքվեր, ես այդ ժողովուրդի մեջ կլայի ամեն անգամ, նույնիսկ մեկի ավելի անգամներ այդ օրվա մամլո հայդարարությունը գարտալ ինձիա վիճակված է, բայց երբ որ այդ առաջին տադական կորզողությունը ավարտեցավ և միջոց մի հետ որոշեցին գրգին վերսկսին տադին, այն ժամանակ հրանտ ինքի ընտանիքը բացատրություն մտավ, հայդարարություն մտավ, ուսա որ մենք ձեր այս տադերախաղին մաս չի պիտի կազմենք, ձեր ըրածը տադերախաղ մնա և մենք այդ տադերախաղին մեջ բաժին չի պիտի ունենանք։ Այդպեսով առաջին տադական հանքրվանին բոլոր նիստերուն մասնակցող հրանտի այրին, թուստրը, որդին, այս երկրորդ անգամում այլևս չմասնակցեցան։ Ես ալ այս երկրորդ հանքրվանին առհասարակ տադարանի առջև չկացի, բայց մեկ կողմենա ըսեմ ուրախությամբ, որ դագավին տադարանի առջև կացող ընդմիշտ մարդիկ կան, ամեն տադական նիստի սկիզբին մարդիկ այդտեղ մեկտեղվում են, արտարություն պահանջում են փարստացան և այլն, ադոնկալ քնահդելու ստիպված եմ անշուշտ։ Չեմ զգացած, որովհետև նախ նիստերուն չեմ մասնակցած, առհասարակ տադական նիստերուն չեմ մասնակցած, բայց այդ տրան արջևի ապրումներեն ինձ դվավորող շատ երևույթներ կա, օրինակի համար անգամ մահանտիպեցա, որ երիտասարդ զույգ մգային և հետերդին նորածինի գարկով եկածին, գարկի մեջ նորածին մգար, ինչպես եղավ ցեղում, ինձ ծանոթացի հրանտն է, բեպեք մներ, նոր ձնած, 40 հազիվ էլաց է չերած, հետո ասին, որ գիտես մենք հրանտի ուսպանդված զորը այդ երտի ժամանակ ծանոթացած էինք, շուտով ամուսնացանք, հետո հավասիկ ինք ծնավ, հիմա եկած ենք տադին հետևելու, տադավարդյան, անշտիր ենք տադարանի տահլիջը չեին մտած, բայց այդ պազմության մեջ էին, ասիկա ինձ համար շատ դվավորի չեր հրանտի դեղի դված, ես գիտեմ, որ այդ ժամանակ ծնած քանի մի հրանտներ կա, մեկի ավելի, այդ մեկ օրինակ էր, որ ես ծանոթացա իր հետ, նորածին հրանտը, բայց գիտեմ, որ Գերմանիայում մեջ դարձյալ թուրք ամուսիններ զավակ ունեցան և անունը մգրտեցին հրանտ հակառակ Ահմետ Մեհմետ Հասան տնելու, որոշեցին հրանտ տնել, ասա թուրքիով որոշ մեկ զանգվածի հոգեպանությունը ցույց տվող հետաքրքրական երևույթ է ինձ համար, ես հայ մըլլալով նույնը գնեի արդյոք,